Իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն, իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հրճակի։ Հասարակական կացութաձևի փոփոխման հետ հայագիտությունը սկսեց բում ապրել։ Հայագիտություն մուտք գործեցին մարդիկ, որոնք մասնագիտությամբ հայագետներ չլինելով կամ լեզվաբաններ չլինելով, այնուամենայնիվ փորձեցին այդ բնագավառներում նոր խոսք որոնել, նոր խոսք գտնել եւ այդ խոսքը ներկայացնել ձեզ։ Դրանցից մեկն է Սամվել Բեկտաշյանը։ Նրա ասած շատ բաների հետ ես էլ համաձայն չեմ։ Բայց համաձայն չեմ մի պատճառով, ես ուղղակի չեմ հասկանում։ Բայց իմ չհասկանալը ոչինչ չի նշանակում։ Ձեզ ներկայացվում է կարծիք։ Պարոն Բեկտաշյան, որքան հասկանում եմ, գիտելիքի այս ոլորտը սկզբունքորեն իր մեջ ընդգրկում է կյանքի բոլոր բնագավառները։ Այդ բնագավառներից ինչն է սրբություն հայ մարդու համար, որը նա ուզի թե չուզի, ստիպված է հաշվի առնել և այս կամ այն կերպ իր կյանքում կիրառել։ Հայ մարդը սովորաբար փնտրում է, թե ոչ ով է ինքը, երբ որ հարցադրում պետք է փոխվի, ինչի համար է ինքը։ Երբ որ հարցադրում փոխում ես, հասկանում ես, որ Աստծո գործերի մեջ ամենակարևոր դերն է տրված քեզ Աստծո խոսքը և համակարգը պահպանելու և մարդկությանը տալու, մատուցելու։ Իդեպ ուսումնասիրություններս բերեցին նրան, որ ոչ մի այբենով նման խտագիր գերխիտ համակարգ գոյություն չունի։ Կան մասնավոր համակարգեր, որոնք ընդհանրական նման կարգի խորությամբ գիտելիք իմաստություններ չեն պարունակում։ Եվ որևիցե ազգ փրկություն չունի, բաց եթե ինքի իրեն լեզով իր փնտրտուքներով մնա, բացի հայ ազգը, այդ պատճառով չարի սատանայի խորհուրդը հայ ազգին անընդհատ խեղաց պահելն է, բավական է հայ ազգը գտնի իրեն, և ինքը կարող է ճանապարհ հարթել և մատուցել այդ ճշմարիտ ճանապարհը մնացյալին, սա է պարզապես ճշմարտությունը։ Երբ որ հայ մարդուն հարցնում ես, որն է քո սրբությունը, ասում է Արարատ լեռը։ Երբ որ հարցնում ես, ինչու է սուրբ, դե ասում է Նոյն է իջել, ասում ես, բա դե Նոյին պաշտիր, ինչու ես Սարը պաշտում։ Չէ որ դա քարեղեն է, նյութեղեն է, իսկ քրիստոնյա լինելով ընդհանրապես չի կարելի, և ընդհանրապես նորմալ մարդ մտածելով չի կարելի նյութը պաշտել, դա նյութապաշտություն է պարզապես։ Մոլորվում չի գտնում, ինչու է պաշտում Արարատ լեռը։ Բանից պարզվում է, իմանալով, տեսնելով, որ Եզակի հետանոս ազգ ենք, քան որ իրը ստեղծածն ենք, որպիսի իր գիտելիքը և խոսքը իմաստություններ պահպանի մեր մեջ, մեզ ասեց, այդ Սարը պաշտեք, դա սուրբ է, մեզ պետք էր նման մի պայմանական բան պաշտելու համար, իդեպ Արարատ լեռը արևմտյան կողմից անպետքություն է, տգեղ, ոչինչ չի նշանակում, գեղագիտական առումով նաև։ Գիտեր, որ մենք մեր հրամցված որից է նյութեղեն արժանահավատբան, պետք է սրբացնենք, պաշտենք, չէ։ Եվ շարունակեցինք պաշտել, պահպանել որպես մեր սրբություն։ Բայց Սարը պաշտելով մենք բառն ենք պահպանում, Արարատ։ Բանից պարզվում է Արարատ բառը պահպանելու համար, որը գերգիտությունների համակարգ է և բանալի իմացության, այդ եդեմական այգի, այբենի տիրույթ մտնելու, բանալին է և իմաստությունների այդ դրախտը մտնելու բանալին է, այդ բառը պահպանելու համար ահռելի Սարը տվեց մեզ, ասեց պաշտեք դրան։ Մեր օրյա հոգեբանական դրսևորում եմ ներկայացնում, որը ասենք լուրջ խնդիր է, պարզապես հարցեր կա, որ չենք տալիս մեզ, իներցիայով սենց շարունակական, եթե մեր պապերը սրբացրել են, մենք էլ ենք սրբացնում, և այլ, և այլ։ Իսկ ինչ է պարունակում Արարատ բառը։
Երբ որ օգտվում ենք այբենից որպես թաքնագրություն եւ վեր ենք ցանում, կարդացում է հետեւյալը. Արարիչ ռոպեի տեր, արարիչ ռոպեի ցանկալի, արարիչ ռոպեի ցանկալի, արարիչ տեր ռոպեի. Ինչ է առօրյա մտածողությամբ դա նշանակում։ Նախ այբենի մեջ ռ տարին վերաբերվող երկու տար, այսինքն երկու բառ ունենք, դա 10-րդ տարն է ժն, որը կոչվում է ժամանակաց, բազմաժամանակություն, եւ ռոպե, ճշգրիտ ընթացք, ռոպե։ Իդեպ հայոց լեզուն տրված է մեկ բառ, ռոպե, եւ ուշադրություն է հերավիրում, ասում է ինչու միայն այդ մի բառն եմ տվել այդ ձեր հարուստ լեզվի մեջ։ Ուշադրություն է հերավիրում։ Բանից պարզում է գոյություն են բազում ժամանակներ, այսինքն բազում ճշմարտություններ, բազում ընթացքներ, այդ բոլորի մեջ կամ մեկ ընթացք, որ աստվածահաճո է, ի վերուստ է ընթացքը ապահովում, դա ռոպեն է, այդ ընթացքի ճշտությունը, ռոպե է կոչվում։ Եվ նորից դինում եմ Պետրոս Պետրոսյանի դիտարկումներում, որը առաջ անգամ ուշադրությունս ռոպեի կատեգորիան այդ երևույթի վրա ինքը ուշադրությունը ծրավիրեց իր աշխատություններում էր, օրվա ռոպեների քանակը 1441 ռոպե է, երկիր մոլորակ իրականում իր առանցքի շուրջ պտտվում է 1441 ռոպեի ընթացքում, այսինքն և որը դաջել է ձեռքերի վրա Աստված 1441, եւ որ 1441 թվականին Կիլիկիայից կաթողիկոսի նստավայրը տեղափոխվեց Վարշավա Էջմիածին, այսինքն սա մի թագնագրային ժամանակային միավոր է, որը գեր իմաստություններ է պարունակում, եւ երբ որ տարանջատված 1441 1441 1441 թվերն ես դիտարկում, ապշելու համակարգի և ճանաչողության ես ձեռք բերում, ինչ են սրանք նշանակում։ 1441-ի շրջված վիճակն է և հակարակը, 41-ը 1441-ի հակարակ։ 1441-ը նշանակում է ժամանակաց արարիչ դատավոր երկնքի, և 41-ը նշանակում է խավարի դատավոր արարիչ երկնքի, 1441-ը երկության դատավոր է, 41-ը երկության արարիչ է։ Ուրեմն հայ ազգի կարևորման համար, որ իրեն տրված է միակ եւ տեզերքի ամենահնարավոր ամենաթանկ բանը, Աստծո լեզուն, Աստծո խոսքը, Աստվածային մտածողությունը, այսինքն Եդինի այգու այգեպանի բանալին տրված է հայ ազգի ձեռքը, եւ ինքն նյութերեն տիրույթում է փնտրում իր փրկությունը, արժեքները եւ այլ եւ այլ, մարդեղեն, հողի կտորի տեսքով, ներսես կաթողիկոսի ժամանակ կառուցվեց Զվարթնոց տաճարը, որը նախադեպը չուներ, ճարտարապետության նախադեպը չուներ, որի հիմքով կառուցվեր որպես շկոլա, որպես ճարտարապետության ուղղություն, այսինքն ինքը սկիզբ էր ինքնին, եւ հարևան երկրներում չկար համանման բան եւ այլ եւ այլ։ Երբ որ դիտարկում ես, բայց ինչ էր սա, ինչու նման կարգի, երբ որ ամբողջ հոգևոր կառույցները, ճարտարապետությունը հիմքում խաչ էր ունենում, եւ խաչահիմք, եւ դրանք մեր դասական եկեղեցիներն էին, երբ որ բացում ես Բալշայա Սովետսկայ էնցիկլոպեդիա հանագիտարանը, մեծ պերիոդիսկե սիստեմը, բարբերական շարքերը, համակարգերը, չէ, այնտեղ տեսնում ես Նիլս Բորի, դանյացի ֆիզիկոս Նիլս Բորի գծած բարբերական աղյուսակը, նույն կերպ։ Արդյունքում ինքը Նիլս Բորը դասավորել է ակտիվության, օրինաչափության, ոչ թե Մենդելևի նման այն կերպ, ինչ որ կերպ մենք գիտենք, այլ այս կերպ արդյունքում ստացել է իդեալական Զվարթնոցի տաճարը, ճարտարապետորեն։ Ապշելու նա է նաև, որ հարկերում պատուհանների քանակը Զվարթնոցի, և տարրերի քանակը
պարբերական աուսակում նույնն են։ Այսինքն, երբ որ զուգահեռ ես անցկացնում, ստացվում է հետևյալը, որ զվարթնոցը դա Աստծո այբուբենի մանրակերտն է, պարբերական շարքն է, այսինքն, երբ որ լրացնում ես ամբողջ պարբերական շարքը, ստացվում է 118 տարժ։ Եվ Աստված ստեղծել է 118 տարժ ջրածին, հելիում, լիցիում, բերիլիում, բոր, ածխածին, թթվածին, ածխածին, ազոտ, թթվածին, ֆտոր եւ այլ եւ այլ։ Հիմա այս 118 տարժով ամեն տարին որոշակի հատկանիշեր տալով բնութագրեր, չէ՞, համադրելով ստացավ ամեն ինչ. Կյանք, զոքանչ, սեր, բայց ոչ ատելություն, իրև։ Այս ամբողջը ներդաշնակ կառուցեց, այս հիմքում դրված են 118 տարժերը, ուրիշ բան չկա պարզապես։ Եվ երբ որ վերադրում ես հայոց այբուբենը, և ամեն տարժի հանդեպ ըստ կարգատվի զտեղում ես տարը համապատասխան, չէ՞, ջրածնի փոխարեն ան արարիչը, հելիումի փոխարեն բան բովանդակ, եւ այս կերպ վերջում ստացվում է քն, որը պարբերական շարքում կրիպտոնն է, մեր մոտ Քրիստոսն է, եւ այս կերպ գալիս ամբողջովին լրանում է համակարգը, այսինքն մեզ տրված է ամբողջ այս կենաց ծառից, իմացական ծառից օգտվելու այս քան պտուղներից, անդին արգելված է, իսկ այստեղ կա ամեն ինչ։ Այնտեղ ասենք 82-րդ տարը, որը ուրանն է, արգելված է գործ ունենալ այնտեղ։ Այն ինչ որ բերեց 30 անգամ մարդը կարող է ատոմային ռումբերով ոչնչացնել ոչ թե մարդկություն, այլ հողագունդը, իմ վերջին տվյալներով, եթե չեն շատացրել իհարկե։ Հիմա, այսինքն այսքան նման կարգի զուգահեռները ամբողջը սրանք պատահական բաներ չեն, նման համընկումներ չի լինում, համընկումներ, սա համընկում չի, քանի որ բացառվում է, որովհետև երբ որ շրջան տակի թմբուկը, թմբուկը անկյունակցով, տրամակցով չափում ես, կազմում է 36 մետր, այսինքն տարերի տրամագից է տարերի քանակի մետրով են էլի զտել, որ է թիվը պահպանվի։ Երբ որ շրջանը դիտարկում ես, 32 պատուհան է ստացվում, այսինքն ճարտարապետը շրջանը պետք է բաժաներ 32 հավասար մասի, 32 հավասար մասի բաժանելու ժամանակ ամեն մի սեգմենտը ստացվում է, այդ կտրվածքը ստացվում է 11 աշյան 25 րոպե։ Այսինքն ճարտարապետը իմ գլուխը այդ ծանր բերի տակ չէր դնի, որ ռոպեի ճշտության բաժանումներ կատարը, եւ որ ինքը կարող էր կլոր աշյանային բաժանումների ենթարկեր։ Այսինքն կարևորում է եղել 32 թիվը պահպանել հիմքում, խնդիր է եղել։ Ուրեմն երբ որ նայում ենք ներկայիս Հայաստանին, կանոնավոր աղջնակ է Գեղանի, Քիթը, Բերանը, փոքր ծնոտը, կոկորդը սեղմված, վարսերը, աչքերը համընկնում են Գյումրիի հետ, իդեպ, գյումրեցին չի կարող չտեսնի, չասի, սենց ես կերպ։ Ուրեմն Արցախ աշխարը այն կերպով, որի պարագայում սկսվեց ամբողջ գործընթացները, ուրեմն նման է էմբրիոնին, սաղմին, արգանդում, ականջի խեցուն, որ նույն էմբրիոնն է, սաղմն է, Հովհաննես Առաքյալը հայտնության մեջ ասում է, իդեպ մենք ունեցել ենք 12 մայրաքաղաք, Հովհաննես Ավետարանիչ հայտնության մեջ ասում է, և ես եղա հոգու մեջ, և այնտեղից տեսա կնոջը,
Այնտեղից տեսա կնոջը, որը ծնկել էր և ծնում էր Արու Զավակ, այսինքն Հայաստանը ծնում էր Արցախ, և ասում է կարմիր վիշապը հարցակվեց կնոջ վրա, որպիսի ուտի նրա նոր ծնված Արու Զավակին. Վիշապ երբ որ թվերի ես վերածնում և ռուս, ստացում է 91 երկուսն էլ, կարմիր վիշապ, այսինքն ռուս ազգի բոլշևիկ տեսակը, կարմիր, նահատկանշում է, կարմիրը, ռուս հրաշք ազգի այդ ցավալի կարմիր կտոր, որից մենք էլ ունենք ցավոք սրտի. Կարմիր վիշապը հարցակվեց կնոջ վրա, որպեսզի ուտի նրա նոր ծնված Արու Զավակին, կինը փախավ անապատ, արորյան տրամաբանության տակ շրջափակումն է, մեկուսացում է, և այնտեղ կերակրում էր իր նոր ծնված Արու Զավակին 1260 օր, և որ սա օրերի տարիներից վերածում 3.5 տարի է կասում, ուղիղ, դա այն ծանր ահավոր տարիներն էին, որի մեջ մնացինք, և 94 թվականի կեսին արդեն ավարտվեց այդ ամբողջը, այսինքն 3.5 տարի մենք կինը կերակրում էր, այսինքն Հայաստանը կերակրում էր նոր ծնված Արցախ աշխարհին, այսինքն, և ապշելու բան է ասում, ասում է կինը ծնկել ծնում էր Արու Զավակ, որը երկաթե գավազանով պետք է կառավարի ամբողջ աշխարհի ազգերին, ապշելու բան է ասում, որ և կատարվելու է, և շատ անտրամաբանական ճանապարով, ասենք Քոչարյանը կարգվում է նախագահ, առօրյա տրամաբանության չի ենթարկում Հայաստանում, մարդեղին մտածողությամբ չի մեկնաբանվում, հետո հերոստատությամբ ինչ-ինչ պատճառներով հայտարարում է տղամարդ կա այս երկրում, այսինքն մարդեղեն մտածողությամբ չի տեղավորվում, դա չի էլ մեկնաբանվում, դա ասելու բան էլ չէր, ինքը հրաշալի գիտեր, որ դա ասելու բան չի, բայց ասվում է, բայց ինքը չէր կարող չասի, որովհետև հայտնության նշված այդ տղայի ծնունդը պետք է հատկանշվի, խոսքով պետք է ասվի դա, դա արձանագրվեց, որ ծնվել է այդ տղամարդը, ինչը նկատի ունեն տղան, ուրեմն Արցախ աշխարհը միակ բնակավայրն է, զատ բնակավայրը, որը մինչև հիմա չունի ներմուծած ֆ-հնչյունը, այսինքն երբ որ դիտարկում ես մարդկության կենսապատմությունը ընդհանրապես, ամբողջ է լեզուների պատերազմ է, ոչ թե թագավորների, անձերի, դա լեզուների կռիվ է, մեկ լեզուն են մեկ լեզվի հանդեպ, շրջանառության մեջ է 666 թիվը որպես սատանայի թիվ, երբ որ Հայոց Այբյոնով տարընթերցում ես 666 թիվը, այսինքն թիվը վերսացում բարերի, կարդացում է հետևյալը, ոգեշունչ զորավոր, կենսականած զորավոր, զորավոր, ղողանջած, ժամանակած արարիչ, ըստուն թագավոր, այսինքն որևիցե երևույթ, որը զորությամբ ոգեշնչում է մարդուն, որը մարդու կենսական խնդիրների տիրույթում է զորություններ ապահովում, կենսական, ոչ հոգևոր, որը բազմաձևություն է առաջացնում, որը կարգվում է ըստուն թագավոր, մարդու ներաշխարի թագավոր է կարգվում, դա կոչվում է 666, այդ տրամաբանության ստացվում է, որ ամբողջ մարդկային հազարամյակների գործունեությունը, գործելակերպը, արժեքային համակարգը անընդհատ տիպիկ 666 է, այսինքն եւ որ դիտարկում ես ամբողջ քաղաքակրթությունները մշակել են մարմինը կրթելու, սպասարկելու համակարգեր, խոհանոց, առողջապահություն, սպորտ, ֆիզկուլտուրա, միտքը կրթելու, դպրոց, բարձրագույն հաստատություններ, տարբեր հաստատություններ եւ այլ եւ այլ, հոգին կրթելու, որից համակարգ չեն ձևավորել առ այսօր,
ստացվում է, որ եւ այս պարագայում հոգին կրթվում է տարերային պատահական ոչ համակարգված վիճակում ձևով եւ արդյունքում ստացվում է, որ ամբողջ մարդկությունը առ այսօր ընդանում է նյութի մշակույթի զարգացման ընթացքով եւ մարդկությանը թվում է, թե ամեն ինչ կարգին է, ամեն ինչ նորմալ է եւ 666 հիմա խաղարկվում է, որ այ եթե այդ կտրոնները ստորագրեք, չստորագրեք, չստորագրեք, չարի իշխանությունից կազատագրվեք եւ այլ եւ այլ։ Երբ որ այդ կտրոնն էլ չարի գործունի դրսևորումից մեկն է, բայց 0.01% է։ Երբ որ դիտարկում ես պետությունները ինչ են կառավարում, միայն նյութը։ Ամենամեծ 666-ը դա պետությունն է ինձ, դա այս տիպի պետությունները, ի դեպ, ոչ միայն Հայաստանից աշխարհում եք պետությունները։ Այսինքն Այբենը հուշում է, որ այն ինչ ոգեշնչմանը տանում զորությամբ եւ ուղղորդում է մարդուները, մարդուն կենսական խնդիրները որպես կյանքի միակ նպատակ, շատ փող, մեծ ունեցված, վերջին մեքենաներ եւ այլ եւ այլ։ Եվ այդ ամբողջը դառնում է մարդու ներաշխարի իշխող թակավոր, դա 666-ն է։ Եվ փառք Աստծո մեր հրաշք Այբենը, այսինքն իմացական դրախտը հուշում է մեզ, ասում է, որ ուշադիր նայեք եւ տեսնեք, որ ամբողջովին 666-ի մեջ է կյանքի բոլոր դրսևորումներով, բացի այնտեղ, որտեղ մարդկային ջերմությունն ու սերը կա։